Բարև ձեզ։ Ծրագրման ժամանակ մենք ունենք շատ տարբերակներ, թե ինչպես կարող ենք դասավորենք մեր կոդը, հա, որտեղ դնենք մեր արժեքները, որտեղ դնենք մեր ֆունկցիաները եւ այլն։ Ուրեմն գոյություն ունի object oriented programming կամ OOP, որը մի մոտեցում է, թե ինչպես կարելի է դասավորել մեր կոդը, okay? Որպեսզի լավ հասկանանք object oriented programming, եկեք նախ եւ առաջ ուսումնասիրենք մի հատ օրինակ։ Պատկերացրեք, ուրեմն մենք սարքում ենք, ասենք, ապագա Facebook-ը, okay? Հաջորդ Facebook-ը մենք ենք։ Ինչպես կարող ենք սարքել։ Դե նախ եւ առաջ Facebook-ը բաղկացած է մարդկանցից, չէ՞։ Կան մարդիկ, որոնք որ ինգերներ են ուրիշ մարդկանց հետ, բայց կան իհարկե լիքը ուրիշ բաներ Facebook-ի մեջ, հա, կոմենտներ, post-եր եւ այլն։ Բայց այս պահին եկեք ուղղակի մտածենք մարդկանց մասին, հա, ինչպես կարելի է ներկայացնել մարդկանց կոդի մեջ։ Դե օրինակ կարելի է սենց մի բան անել։ Ուրեմն այստեղ կա ինֆորմացիա երկու անձի մասին, հա, երկու մարդկանց մասին՝ Joe-ի մասին եւ Mike-ի մասին, օքեյ։ Այստեղ կան լիքը տարբեր փոփոխականներ, որոնք որ նկարագրում են այս երկու անձին, հա, իրանց անունները, ազգանունները, ով են իրանց ընկերները եւ ասենք թե տարիքները, օքեյ։ Եվ կա մի հատ ֆունկցիա, որովհետեւ հիմնականում իհարկե մեր կոդի մեջ հերիք չի ունենալ ինֆորմացիա, մեզ նաեւ պետք է մի քիչ լոգիկա, որպեսզի աշխատենք այդ ինֆորմացիայի հետ։ Կստեղ ունենք մի հատ getFullName ֆունկցիա, որը ընդունում է ուրեմն անուն, ազգանուն եւ վերադարձնում է անուն եւ ազգանունը կպած problem մեջտեղ։ Okay, հիմա ամիջապես մենք ստեղ տեսնում ենք մի հատ տարօրինակ խնդիր, որ առաջին հերթին ինֆորմացիան մարդկանց մասին մի տեսակ սենց սփռված է, հա։ Լավ կլիներ, որ մի տեսակ խմբավորված լիներ, որպեսզի հասկանայինք, որ okay, այս քանը այս անձի մասինն է եւ այս քանը այս անձի մասինն է, չէ՞։ Այդ առաջինն է։ Երկրորդը, պատկերացրեք, մենք ուզում ենք ավելացնենք Joe-ին որպես ընկեր Mike-ի։ Ինչպես ավելացնենք։ Ինչ ավելացնենք friends-ի զանգվածի մեջ։ Իր անունը, իր ազգանունը, ինչը։ Քանի որ ինքը մի բան չէ, ինքը հիմա լիքը տարբեր փոփոխականների ոնց որ խումբ է, հա։ Կարելի է սահանել ավելի օպտիմալ ձևով, չէ՞։ Այս ամենը կարելի է հայտարարել object-ներով i space։ Այսինքն ստեղ ինչ է ստացվում, որ ամեն անձի համար մենք ստեղծում ենք մի հատ object, որով մենք նկարագրում ենք իրեն, այսինքն այս object-ը Joe-ի մասին է եւ ունի իր մեջ ամբողջ ինֆորմացիա Joe-ի մասին, հա, իր անունը, ազգանունը եւ այլն եւ այլն։ Այս object-ը ամբողջովին Mike-ի մասին է եւ նկարագրում է իրեն, իր անունը, իր ընկերները եւ այլն եւ այլն։ Սա բացի դրանից, որ ավելի հեշտ է կարդացվում եւ ավելի պարզ է, որ այս ամենը կապ ունի իրար հետ եւ խմբավորված է մի բանի մեջ, հա, մի օբյեկտի մեջ, իր հետ աշխատելն էլ է հեշտ։ Օրինակ, եթե մենք ուզում ենք ավելացնենք Joe-ին որպես ընկեր Mike-ին, մենք ընդհանրապես կարող ենք անենք այսպես։ Խնդրեմ, հիմա ինչ է ստացվում, որ person 2-ն, որը Mike-ն է, հա, ունի friends զանգված, որի մեջ գտնվում է հղում դեպի այս օբյեկտ։ Քանի որ այս օբյեկտի մեջ կա ամբողջ ինֆորմացիան, որը նկարագրում է Joe-ին։ Okay, մենք հենց այդ դարքին միտք է։ Հիմա, բացի դրանից, որ մենք կարող ենք ասենք, թե խմբավորենք ինֆորմացիան, մենք նաև կարող ենք կցենք այս օբյեկտներին ֆունկցիաներ, որոնք որ կապ ունեն իրենց հետ։ Ինչ նկատի ունեմ։ Բացի դրանից, որ մենք կարող ենք ստեղծենք առանձին ֆունկցիաներ, այսպես, որոնք որ ուղղակի ընդունում են ինչ-որ արժեք եւ վերադարձում են ինչ-որ արժեք, մենք կարող ենք անենք օրինակ sense մի բան։ Նայեք այստեղ։ Ինչ արեցի այստեղ։ Դե նայեք, այս getFullName-ը աշխատացնելու համար մենք պետք է իրեն փոխանցենք անունը եւ ազգանունը, որպեսզի ինքը հետո այդ անուն ազգանունը կպցնի իրար եւ վերադարձնի ամբողջ անունը, չէ՞։ Բայց այս տարբերակում, երբ որ մենք կպցնում ենք getFullName-ը հենց object-ին, այդ getFullName-ը արդեն գիտի անունը ինչ է։ This-ով ինքը կարող է արդեն գտնի անունն էլ, ազգանունն էլ։ Հետևաբար ինքը արդեն գիտի անունը եւ ազգանունը եւ ինքը արդեն իրեն պարամետր փոխանցել պետք չի, այսինքն հիմա եթե ես ուզենամ ստանամ այս օբյեկտի ամբողջ անունը, ես ընդհանրապես կարող եմ ասեմ person1.getFullName։
Այդքան բան։ Եվ ինքը արդեն քանի որ գիտի իր անունը եւ գիտի իր ազգանունը, արդեն գիտի ինչպես կարելի է դա հաշվարկել եւ վերադարձնել։ Okay? Այսինքն, object oriented programming-ը առաջարկում է հետեւյալը՝ նախ, որ մենք կարող ենք նկարագրենք բաները, ինչի եմ ասում բան, որտեղ բարեբոլ իմաստով բան, ցանկացած բան, թե դա մարդ է, թե դա փոստ է, թե դա մեքենա է, թե դա փամփուշտ է, կարևոր չի, ցանկացած բան, մենք նկարագրում ենք որպես object։ Այսինքն, մենք ունենում ենք լիքը տարբեր object-ներ, ամեն object-ը ունի իր մեջ ամբողջ ինֆորմացիան այդ բանի մասին։ Բացի դրանից մենք նաև կարող ենք ավելացնել այդ object-ներին ֆունկցիաներ, որոնք որ կապ ունեն այդ բանի հետ, այսինքն որոնք մեզ հնարավորություն կտան աշխատել այդ բանի հետ, օքեյ, այսինքն ֆունկցիաներ, որոնք կապ ունեն այդ բանի հետ։ Հիմա միած այդ փոքր դետալ ձեզ ցույց տամ։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ object ստեղծելու ժամանակ մենք կարող ենք դնել իր մեջ լիքը արժեքներ, հա, բանալին արժեքը, բանալին արժեքը, բանալին արժեքը եւ այլն, չէ՞։ Երբ որ մենք ֆունկցիա ենք ստեղծում, այո, կարող ենք ստեղծենք այսպես բանալին արժեքը, բայց նայեք ինչ կարող ենք անենք, նայեք ստեղ։ Կարող ենք հայտարարենք ֆունկցիան այդպես. Սա եւ սա նույն բանն է, օքեյ, եւ նույնը կարող ենք ստեղ անենք, ինչու՞ չէ։ Ինչու եմ նախընտրում սա const n ֆունկցիայով, որովհետեւ սա ավելի փոքր է, ավելի կոկիկ է, ավելի կարճ է, միշտ արժի կոդը ավելի ինձ փոքր եւ պարզ եւ կոկիկ գրել, որպեսզի ավելի հեշտ կարդացվի եւ այդպես ավելի լավ։ Օքեյ, սա մի դետալ, երկրորդ դետալ։ Հիմնականում երբ որ խոսում ենք object-ների մասին, դե ես շատ հաճախ ասում եմ օրինակ բանալի եւ արժեք, չէ՞։ Բայց հաճախ բացի դրանից նաեւ ասում են member եւ method։ Ինչ է member-ը, ինչ է method-ը։ Ուրեմն member-ը դա արժեքներն են, որոնք որ կցած են object-ին, հա, օրինակ name, last name, age, եւ friends-ը member-ներ են, օքեյ, members։ Ֆունկցիաները, որոնք որ կցած են object-ին, կոչվում են method, օքեյ, կամ member եւ կամ method։ Ոչ մի բարդ բան չկա սրա մեջ, member-ը դա արժեքն է, method-ը դա, այսինքն member-ները դա այն բանայիններն են, որոնք որ ուրեմն հղում են դեպի արժեք, method-ները այն բանայիններն են, որոնք որ հղում են դեպի ֆունկցիա։ Ինչու արժի այս տիպի բաներ իմանալ։ Դե մենք արդեն գիտենք ֆունկցիան ինչ է, արդեն գիտենք բանալին ինչ է, ու՞մ է պետք իմանալ method եւ member։ Որովհետեւ խոսակցության մեջ, երբ որ տեխնիկական չխոսակցություն է գնում եւ ասում են օրինակ object-ի member-ը կամ object-ի method-ը, որը ուղղակի հասկանակ ինչի մասին է խոսքը։ Էլի եմ ասում, շատ պարզ է։ Object-ի method-ը դա այն ֆունկցիան է, որը կցած է object-ին, object-ի member-ը դա այն արժեքն է, որը կցած է object-ին։ Այդքան բան, ոչ մի բարդ բան չկա դրա մեջ։ Լավ, հիմա մենք հասկանում ենք, որ object կարելի է ստեղծել այսպես, հա, բացում ենք այս խուճուճ փակագիծը եւ փակում ենք խուճուճ փակագիծը եւ մեջտեղը լցնում ենք այն ինչ որ մեզ պետք է։ Բայց խնդիրը ինչու՞մ է, որ օքեյ, ստեղ ունենք երկու օրինակ մարդու, չէ՞։ Պատկերացրեք, բայց երկու օրինակի տեղը մենք ունենայինք, չգիտեմ, 50 կամ 100 կամ 1000, հա, անընդհատ մենք պետք է ստեղծենք մի մարդ։ Դե ամեն ստեղծելու ժամանակ մենք պետք է լրացնենք այսքան ինֆորմացիա, իր բոլոր ֆունկցիաները, այս օրինակում ընդամենը ունենք մի ֆունկցիա, բայց պատկերացրեք, կարող ենք ունենալ շատ, չէ՞։ Ունենանք այս ինֆորմացիա, ունենք այս ինֆորմացիան, իրականում կարող ենք ունենալ շատ ավելի շատ ինֆորմացիա իհարկե։ Այսինքն ամեն անգամ, երբ որ մենք ստեղծում ենք object, այսպես, պատկերացրեք, մենք ուզում ենք ստեղծենք մի հատ նոր object, չէ՞, const person 3։ Մենք հիմա պետք է հիշենք, մի րոպե, մարդ, երբ որ ստեղծում ենք, մարդը ինչ ֆունկցիաներ պետք է ունենա, ինչ բանալիների անուններ պետք է ունենա, այսինքն ինչ method-ներ եւ member-ներ ինքը պետք է ունենա, որպեսզի մենք ճիշտ լրացնենք եւ մեկը մեկի ինքը նմանվի մնացած մեր person object-ների, հա, որպեսզի օրինակ եթե մենք loop-ով պատտվենք բոլոր object-ներով եւ ինչ որ գործողություն անենք, բոլորը աշխատեն նույն ձևի, հա։ Սա շատ հեշտ կարելի է շփոթվել, շատ հեշտ կարելի է օրինակ ստեղ գրել last name, այսպես, Jim,
ասենք թե սենց մի բան, չէ, մոռանալ, որ մի ոպե ամենտեղ օգտագործում ենք մեծատար n, բայց այդտեղ փոքրատար n օգտագործեցինք։ Հա, սա մի խնդիրն է։ Երկրորդը այն է, որ մենք պետք է նաև հիշենք բոլոր ֆունկցիաները, բոլոր մեթոդները, որ մենք պետք է ավելացնենք այս օբյեկտին։ Այսինքն պետք է գանք ստեղ, այս ֆունկցիան օրինակ կոպի անենք, պեյստ անենք ստեղ։ Դա էլ է խնդիր։ Երկրորդը, այդքան անգամ մենք ստեղծում ենք առանձին կամ հայտարարում ենք առանձին այս ֆունկցիան։ Այսինքն, եթե մենք ինչ-որ սխալ գտնենք այս ֆունկցիայի մեջ, մենք պետք է գնանք ու բոլոր հատ-հատ, որ ամենտեղ որտեղ այդ ֆունկցիան տենց հայտարարել ենք, գնանք ձեռքով եւ շտկենք։ Եթե մենք ուզենանք մարդուն ավելորդ ինչ-որ մի ֆունկցիա ավելացնենք, հերիք չի, որ մենք ավելացնում ենք այդ ֆունկցիային ստեղ, մենք նաեւ պետք է գնանք եւ գտնենք ամենտեղ, որտեși այսպես մենք ստեղծել ենք մարդուն եւ ավելացնենք այդ ֆունկցիան ամենտեղ, օքեյ։ Դες չեղավ։ Կարելի է ավելի խելացի ձևով կառուցել օբյեկտների, հա, այն օբյեկտը, որը ոչ թե ստեղծվում է մի անգամ, այլ անընդհատ այդ տիպի օբյեկտ ստեղծվում է, մենք կարող ենք կառուցենք ֆունկցիայով։ Ինչպես։ Ուրեմն գոյություն ունեն function constructor ֆունկցիաներ։ Ինչ է function constructor-ը։ Նայեք։ Պատկերացրեք, մենք ունենք ուղղակի սովորական function, function f։ Սովորական ֆունկցիա, չէ՞, ոչ մի բանով չի տարբերվում մնացած ֆունկցիաներին։ Եթե մենք ես իրան կանչեմ, ի՞նչ կվերադասնի ինքը։ Դե ինքը ոչ մի բան չի վերադասնի, քանի որ ստեղ ոչ մի բան return չեն կանոն։ Հետևաբար ինքը վերադարձնում է undefined, ոչ մի բան, չէ՞, դադարք է։ Բայց եթե ես իրան կանչեմ new-ով, այսպես։ Ինքը կվերադարձնի մի հատ object։ Ինչու՞։ Որովհետև տակից, երբ որ մենք ցանկացած ֆունկցիա new-ով ենք կանչում, ինքը իր this-ը դարձնում է մի հատ դադարք object, եւ վերջում ինքը ավտոմատիկ վերադարձնում է այդ this-ը։ Okay, դրա համար, երբ որ ես ընդհանրապես կանչում եմ new-f, հա, ինքը վերադարձնում է այս նոր ստեղծված object-ը։ Հիմա ստեղ մենք կարող ենք այդ նոր ստեղծված object-ին փոխենք, հա, իրան կցենք ինչ որ արժեքներ։ Օրինակ this dot name-ին ես կարող եմ կպցնեմ Joe։ Եվ ստեղ հիմա ես անեմ json.string.stringify։ Ահա։ Այս սրա արդյունքը, new f-ի արդյունքը, մենք կտեսնենք, որ այս object-ի մեջ կա name Joe։ Okay։ Շատ բարս, այսինքն function constructor-ը շատ բարս բան է, եւ հիմնականում երբ որ մենք ստեղծում ենք function-ներ, որոնց մենք օգտագործել ենք որպես constructor, այսինքն object կառուցող, հիմնականում այդ տիպի ֆունկցիաները սկսում են մեծատարով։ Okay, that's for sure, կլինի մեծատար, այսպես։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ մենք այս տիպի object-ները կարող ենք կառուցենք այսպես։ Այսինքն ստեղծենք մի հատ function constructor, ինչպես տեսնում եք, մեծատարով է սկսում, որը ընդունում է ինչ-որ արժեքներ, որով ինքը նախնական կառուցում է մի հատ object եւ վերադասնում է մեզ։ Ինչի նախնական, որովհետեւ հետո մենք այս object-ին իհարկե կարող ենք փոխենք։ Օրինակ մենք կարող ենք ասենք person.friends.push person2։ Ինչ այսինք ստեղ։ Մենք վեցեցինք այս երկրորդ մարդուն, Mike-ին, եւ Mike-ին ավելացեցինք Joe-ի ընկերների ցանկի մեջ։ Շատ բարձ։ Okay. Եվ նայեք ինչպես հեշտ է հիմա ստեղծել նոր մարդուն, հա? Հիմա մենք չենք անընդհատ ամեն անգամ հիփոր ստեղծում մի հատ եկա, մի հատ սենց գիգանտ։ Ինչպես ստեղծում ենք այստեղ մի հատ գիգանտ ստեղ, մի հատ գիգանտ ստեղ։ Ստեղ մենք ընդհանրապես ստեղծում ենք մի հատ function constructor, որը գիտի ինչպես կառուցել այդ ստրուկտուրան, այդ object-ը, եւ ընդհանրապես այդ ֆունկցիային մենք օգտագործում ենք, որպեսզի ամեն անգամ ստեղծի մի հատ նոր object։ Շատ բարձ։ Հիմա երբ որ մենք ստեղծում ենք նոր object, այս function constructor-ին պատկերացրեք որպես ֆորմա։ Ինչ նկատի ունեմ։ Պատկերացրեք կա մի հատ գործարան, okay, որտեղ որ կան տարբեր ֆորմաներ, կա մարդու ֆորմա, կատվի ֆորմա, շունիկի ֆորմա, չգիտեմ, տոնածառի ֆորմա։ Եվ դուք գնում եք այդ գործարան եւ ասում եք՝ մի հատ այս մարդու ֆորմայից ստեղծիր ինձ մի հատ մարդ։ Ինքը վերցնում է մի հատ ցնց անում է այդ ֆորմայից եւ վերադարձնում է ստեղծված մարդուն։
Էլի է մարդ պետք, խնդիր չկա, միատել եք ուզում, ինքը էլի միացնում, չկ, անում է, վեր վերդարսնում է նոր մարդուն։ Այսինքն, այս person-ը, դա ոգտագործեք որպես միատ վորմը, որին կայլի է ամեն կանչելուց, ինքը միացնում, չկ, անում է, և վերդարսնում է այդ նոր մարդուն, որը ում մենք վերագրում ենք ինչ-որ փոփոխականի մեջ։ Ինչի եմ պատմում այդ ֆորմայի մասին, որովհետև նույնպես մենք կարող ենք ունենալ լրիվ ուրիշ միատ function constructor, որը ասենք ոչ թե ստեղծում է մարդ, այլ ստեղծում է կատու, cat։ Ահա։ Եկեք այս cat-ին as this dot say something։ Մի հատ ֆունկցիա եկեք գցենք իրեն։ Ինքը թող alert-անի meow։ Ինչ որ sense-ի բան, կապ չունի։ Okay, հիմա մենք ունենք երկու տարբեր function constructor-ներ, չէ՞։ Հիմա մենք նույնպես ինչպես որ ստեղծեցինք մարդուն, կարող ենք ստեղծել կատու, const cat1, մի հատ օրինակ, կատու new cat։ Ահա, խնդրեմ։ Հիմա մենք ունենք երկու հատ մարդ եւ մի հատ կատու, չէ՞։ Նայեք ստեղ։ Մենք կարող ենք այսպես ասենք. person1 instance of person։ Ինչ է նշանակում instance of։ Instance of նշանակում է օրինակ։ Սա հարցնում է, սա օրինակ է այս ֆորմայի։ Այս ֆորմայի, այսինքն՝ մյուս վարիանտով, որ կարող եք պատկերացնել, սա ստեղծված է այս տիպի բանով։ Հա՞։ Սա այդ օրինակ է այդ դրանից։ Սա, եկեք տեսնենք ինչ կվերադասնի։ Run անենք։ True։ Այո։ Իրոք այս փոփոխական, այն արժեքը, որը կա person 1 փոփոխականի մեջ, այո, օրինակ է person-ի, քանի որ ինքը ստեղծված է այս ֆորմայով։ Եթե մենք անենք cat ստեղ, ինքը կվերադարձնի false, որովհետև person 1-ը cat չէ, բայց cat 1-ը կատու է, cat է։ Այսինքն ինչ է ստացվում, որ հերիք չի, որ մենք ունենք այս function constructor-ը, որը կարողանում է կառուցել ինչ որ մի object-ը վերադարձնել, իրեն կարելի է ընդունել որպես ֆորմա այդ object-ի, հա, որին մենք կարող ենք sense օգտագործենք, որպեսզի ստեղծենք այդ օրինակը։ Հետո ապագայում մենք կարող ենք ասենք, մի ոպե, այս բանը, որ մենք ունենք, այս սրանից է, թե չէ։ Եվ դա մենք կարող ենք ստուգենք instance of-ով։ Այսինքն cat-ը instance of cat, այո, սա օրինակ է կատվի, բայց person 1-ը օրինակ չէ կատվի։ Այդքան։ Այսքանը հույսով եմ շատ պարզ էր։ Հիմա էլի եմ ասում, object oriented programming-ի ամբողջ գաղափարը դա նա է, որ ուրեմն մենք կոդի մեջ նկարագրում ենք աշխարհը, հա, նկարագրում ենք մարդկանց, նկարագրում ենք մեքենա, եթե օրինակ Facebook-ը են գրում, չէ, մենք նկարագրում ենք poster, comment-ներ, ուրիշ ինչ, նո մարդկանց, խմբեր, page-եր, ինչ կա Facebook-ում, Messenger, message-ներ, հա, եւ այլ, լիքը տարբեր բաներ, չէ, այդ ամեն մի բանը մի object է, եւ քանի որ մենք անընդհատ պետք է ստեղծենք նոր բան, նոր object, լավ կլինի, որ մենք ունենանք մի ֆորմա, մի function constructor օրինակ, որից մենք կստեղծենք այդ օրինակները։ Okay? Այսինքն մենք կարող ենք ունենանք person ֆորմա, մարդ ֆորմա, որից մենք կստանանք մարդ object-ներ։ Մենք կարող ենք ունենանք post ֆորմա, որից մենք կստանանք տարբեր post-եր, կամ comment-ներ, կամ եւ այլն, կապ չունի։ Պատկերացեցիք։ Այդ առաջինը, այս երկրորդը, որ մենք կարող ենք այդ օբյեկտների մեջ հերիք չի, որ կարող ենք փաթեթավորենք ինֆորմացիան, որը նկարագրում է այդ օբյեկտին։ Մենք նաև կարող ենք փաթեթավորենք ֆունկցիաները, որոնք որ գիտեն այդ օբյեկտի հետ աշխատել, հա, ինչ որ գործողություններ անել։ Պատկերացեք, մենք գրեցինք ինչ որ մի խաղ, որտեղ որ կա մի հերոս, որը կարողա կրակել, չէ՞։ Մենք կարող ենք ասենք, ոչ թե ամեն անգամ ուզում ենք կրակենք, գնանք ստեղծենք փամփուշտ, որոշենք իր XY կոորդինատները եւ այլն, պետք չի։ Մենք ընդհանրապես այդ հերոսի կետ կրակել ֆունկցիան ենք աճում։ Հետո այդ կետ կրակել ֆունկցիան արդեն ներքից, քանի որ կպած է արդեն մեր հերոսին, գիտի արդեն մեր հերոսը որտեղ է, իր X-ը, իր Y-ը, իր լայնությունը, իր բարձրությունը, ինչ աթոճանակ ունի եւ այլն, եւ ինքը արդեն տակից կարող է ստեղծի փամփուշտը եւ կրակի։
Պատկերացեցիք։ Այսինքն, փաթեթավորել ֆունկցիան եւ ինֆորմացիան իրար հետ նշանակում է իրանք իրար հետ ամիջապես կարող են խաղան, որպես մի հատ փաթեթ, ում մենք կարող ենք փոխանցենք տարբեր ֆունկցիաներին եւ իրանց հետ աշխատենք։ Object-oriented programming-ը դա շատ տարածված մոտեցում է եւ ինքը շատ օգտագործվում է Java-ում, C#-ում, C++-ում եւ նաեւ JavaScript-ում։ Հիմա, բաց դա ոնց որ ինչ որ ես այսօր բացատրեցի, դա ոնց որ ընդհանուր կոնսեպտն է, հա, որ պետք է աշխատել օբյեկտներով, պետք է նկարագրել ինֆորմացիան, ուրեմն օբյեկտներով եւ այլն եւ այլն։ Հասկացանք։ Բայց իրականում object-oriented programming-ը ունի 4 հատ շատ կարևոր դետալներ կամ կոնսեպտներ, հա, որոնց ուրեմն encapsulation, inheritance, polymorphism եւ abstraction։ Խառխուրը ինչ որ խոսքեր են, գիտեմ, մի մտածեք, հետո ես հատ-հատ ամեն ինչ կբացատրեմ։ Բայց կարևոր է հասկանալ այս կոնսեպտը, որ մենք պետք է աշխատենք օբյեկտներով, ձևավորենք մեր կոդը օբյեկտներով, փաթեթավորենք նման կամ այն արժեքները, որոնք որ իրար հետ կապ ունեն եւ ֆունկցիաները, որոնք որ իրար հետ կապ ունեն օբյեկտների մեջ եւ այդպես գրենք մեր եւ դասավորենք մեր կոդը։ Ուֆ։ Մեսավը մեզ կանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք առաջ։